Սա ժամի առավոտյան թողարկումն է, ես Տիգրանուհի Կուրղինյանն եմ, բարև ձեզ և բարի գալուստ։ Եվ այսպես, թուրքական աշխարհի մեծ երազանքն է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, հայտնի իրողություն է։ Հիմա Ռեջեփ Էրդողանը բացահայտ հայտարարում է, որ իր փոքր եղբոր հետ ակնկալում են, որ հարևան Իրանը կաջակցի այս քայլերին։ Թեհրանից, սակայն, պարբերաբար հիշեցնում են թունդ կարմիր գծերը։ Բաքվի դատարանում Արցախի ռազմաքաղաքական Հունիսի 1-ին երեխաների պաշտպանության միջազգային օրվա առթիվ բարերար Միքայել Վարդանյանը Մուրացան հիվանդանոցային համալիրին նվիրել է նորածնային շտապօգնության 3 մեքենա, վերազինված անհրաժեշտ գերժամանակակից բոլոր սարքավորումներով։ Նորածնային այս 3 ամենագնաց մոբիլի ձեռքբերման համար բարերարը տրամադրել է 118 միլիոն դրամ։ Եվ այս ժամին այսքանը, մեր հաջորդ հանդիպումը կլինի կեսօրին, մնացեք մեզ հետ։ Սա կեսօրի ժամն է, ես Տիգրանուհի Կուրղինյանն եմ, բարև ձեզ, բարի գալուստ։ Ամենայն հայոց կաթողիկոսի առաջ։ Իսկ այս ժամին այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Եթերում ժամի լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Ամենայն հայոց ԱՄՆ պետքարտուղարի, եվրոպական և եվրասիական Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք գլխավոր թողարկմանը։ Եթերում ժամի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Ամենայն հայոց Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, ցտեսություն։